Երկրի ներքաղաքական վիճակի կանոնակարգ օրենքի առաջադրման ու հաստատման համար բարգավաճը հանրապետականին է մեղադրում։ Ծառուկյան խմբակցության պատգամավոր Սերգեյ Բագրատյանը համոզված է, հանրապետականը նպատակ ուներ անկյուն մղել ելքին, վատացնել բարգավաճի և քաղաքացիական պայմանագրի հարաբերությունները։ Չկան սևեր սպիտակներ, այն քաղաքական ուժը, որ կխանգարի այդ ընթացքին, բնական է, որ կհամարվի հակառակորդ մրցակից, ինչպես կուզեք անվանենք, բայց հասարակության մի մասին մյուսի հակադրելը, դա մեր ձեռագիրը չէ։ Նրա խոսքով առաջկա խորհրդարանական պայքարում բարգավաճը սպիտակ է լինելու, նախորդ որոշակի գործընթացները պայմանական բաժանումներ էին, որը իրականության հետ կապ չուներ, և Փաշինյան Ծառուկյան հուշագիրը փարատեց կասկածները։ Որոշ քաղաքական ուժեր ժամանակից շուտ հրճվում էին, այսպես կոչված, որ կարողացան ինչ-որ ձևով սեփխրել իշխող քաղաքական ուժի և մնացած բոլոր ուժերի միջև, բայց մենք կարողացանք շատ արագ հիասթափեցնել այս շահառուներին։ Ներքաղաքական կյանքի գլխավոր իրադարձությունը արտահերթ խորհրդանական ընտրություններն են, կարծում է Թևան Պողոսյանը։ Կարևոր չի, հինը կլինի, թե արդեն կհասցնեն նորը, այս րոպեին, որովհետև ես նույնպես եմ հասկանում, որ քաղաքական ուժերը բոլորը գիտակցում են, որովհետև նույնիսկ չհասցնեն ազգային ժողովում նոր ընտրական օրենսգիր կունենան, այսպես թե այնպես ընտրությունները տեղի են ունենալու։ Արտահերթ ընտրությունների գնալու համար Թևան Պողոսյանը վարչապետի հրաժարական տալու խնդիր չի տեսնում։ Հայկ Նավասարդյան, Միլենա Պողոսյան, Հայլուր։